Մենք ձեր նման առավելևս շահագրգռված ենք։ Պայմանավորվեցինք։ Մենք չենք ցանկանում խախտել։ Դերա պարոնակ։ Դեպա դեպա։ Մենք երկում ենք։ Հայրս մայրս ինձ ծնեց։ Այսօր Հանրապետության բոլոր տավարածին ծնունդները, այսինքն գեյերը, լեսբիան, կեքը և մնացած դրանց հարող ոչնչությունները պատրաստում են հավաքվեն և բողոքի ցույց անեն, ես այդ մարդկանց ինձանից ցածր եմ համարում և դրա պատճառով պատրաստում եմ թե ծեծի ենթարկեմ և պետք եղած դեպքում հրապարակայնորեն վառել։ Եվ ես է դրան կողմեմ և ես զանգել եմ բոլոր իմ ընկերներին, բոլոր իմ ընկերուիններին, որոնք նորմալ մարդիկ են և որոնք հայ են։ Hey, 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 hey
դիաբետ ստացվում է։